դժվար էր, բայց դե պայքարինք հասանք արդյունքի։ Ճրագը վառավ մեր տան։ Երկար ու դժվարին ճանապարհ անցնելուց հետո Խաչատրյանների ընտանիքում վերածնունդ է։ 44-օրյա պատերազմում միակ որդուն կորցնելուց հետո ամուսինները կրկին արու զավակ են ունեցել։ Երկուսով անիմաստ էր ապրելը, դամարը որոշինք երրորդն էլ ունենանք։ Հոգեկան ապրումները ծանր էին դրանց ուղեկցող առողջական խնդիրները նույնպես, բայց երեխա ունենալու որոշումը այլ ընտրանք չուներ, անկեղծանում են ծնողները։ Փոքրիկը օրեր առաջ է լույս աշխարհ եկել, բայց այս կարճ ժամանակում հիմնովին փոխել է ընտանեկան մթնոլորտը՝ իր հետ բերելով ապրելու նոր հույս ու լույս։ Ջոր ապրելու կյանքը երկրնա, հույս ունենաս, գիտես որ մե բանի համար ապրում ես, շատ լույս ու հույս աբեր է, գիտենք որ պայքարում ենք հանուն երխու։ 10 օր ասենք միած ծենակ լսես, են վաղթ նստած ենք խոսքին, մարդոքին նստած երեր ես նայինք, նստած լսամուդի տակ նայինք, դս երեխանցով գուրխանայինք, ինչոր մեկ կյանքըդ փոխես, երկրորդ կյանք մտիս, ապրել նոր ու իսացնվե։ Նորածինը հավերժ զինվոր Գառնիկ Խաչատրյանի կրտսեր եղբայրն է, նրան նույնպես Գառնիկ են անվանակոչել։ Դիմագծերով շատ նման է ավակ եղբորը, շարունակում է մայրը ընդգծելով. Դիմագծով, մազերով, յա բոյով, յա գույնով, սաղ նման են, հաջելի է, այդքան տարի հետո նորից գրգես, ճիշտ է, մեզ տղուս տեղը չի գրավի, երբեք, բայց թե ինչ որ ես մեզ տղես չհասցրավ, ես կուզեմ որ ինքը հասցնե։ Նոր ծնունդով կյանքը Խաչատրյանների ընտանիքում արմատապես փոխվել է ու վերաիմաստավորվել։ Ծնողները նշում են ռազմաճակատում որդուն կորցնելուց հետո նոր կյանք պարգևելու վճիռ կայացնելը չափազանց դժվար էր, սակայն սեփական փորձից ելնելով այժմ ավելի քան վստահ են, նորածին մանկան ճիչ պետք է լսվի յուրաքանչյուր որդեգորույս ընտանիքում։ Խորհուրդ կտամ, որ ով որ չունի, թող ունենա, թե չէ սմանով չի անի, ինչ որ մենք ենք, եկ մանավատ ես կարգավիճակին տունը երկու հոգի շատ դժվար է ապրելը, խորհուրդ եմ տալում, որ իրանք էլ նույն ես ջերմությունը զգան մայրության։ Ես ցանկանամ, եթե հասկանալով հասկանան, թող ունենան, թող տունը շենացուն։ Խաչատրյանների ավակ որդին ժամկետային զինծառայող էր, հետախույս։ 44-օրյա պատերազմի ընթացքում նա մի շարք մարտական առաջադրանքներ է կատարել և արիաբար ընկել հանուն հայրենիքի։ Հետմահու Գառնիկ Խաչատրյանը պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։